Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ի հայրենիս և իսպյուրս, Մայրաթոր Սուրբ Էջմիածնից Տարեմութի տոնական բերկրությամբ ողջունում ենք ձեզ և բերում հայրապետական մեր օրհնությունը։ Մեր սրտերն այս պահին լի են բարի ակնկալիքներով, արտերն աղոթքով և տիրոջ պարգևների հայցով։ Բոլորիս մաղթանքն ու ցանկությունն է, որ նոր տարում ձեռքբերումներն ու ուրախությունները բազմապատկվեն, մտահոգությունները փարատվեն, զորանա մեր հայրենիքը, ամուր լինեն մեր ընտանիքները, բարոր ու ապահով ապրի աշխարհասփյուռ մեր ժողովուրդը։ Նվիրական այսպիսի զգացումներով ենք քայլ կատարում ամանորի սեմից ներս, անդրադառնալով նաև անցնող տարվան։ 2017 թվականին մեր ժողովուրդը ջանք ու աշխատանք գործադրեց հաղթահարելու իր կյանքի խնդիրները, բարօրության և առաջընթացի մեջ հաստատելու մեր երկիրը։ Աշխատավոր, մտավորական, գործարար, պետական գործիչ, ամեն ոք իր ասպարեզում ջանք գործադրեց իր նպաստը բերելու մեր ժողովրդի առաջընթացին։ Հայրենյաց սահմանները քաջությամբ պաշտպանեցին մեր բանակի խիզախ զինվորները, երաշխավորները մեր ժողովրդի խաղաղ ու ստեղծագործ կյանքի։ Հոգևոր եկեղեցական մեր անդաստանը նույնպես արդյունավորվեց եկեղեցականների բարի ծառայությամբ, մեր ժողովրդի զավակների հավատավոր ընթացքով ու եկեղեցանվեր ձեռնարկներով, տիրոջ ողորմությամբ դժվարությունները մեզ չընկճեցին, իսկ ձեռքբերումներով առավել հուսադրվեցինք։ Մեր ժողովրդին կորով ու գործելու եռանդ պարգևեցին մեր երկրի, ազգի, մեր երեխաների հանդեպ սերը, լուսավոր գալիք կերտելու մեր իղձերն ու տեսլականը։ Եկող 2018 թվականին մենք տոնելու ենք 100-ամյակը Հայաստանի առաջին Հանրապետության հաստատման և Մայիսյան հերոսամարտերի։ Մեկդարյա այս ժամանակաշրջանում մեր ժողովուրդը ազգային կյանքի բարձրացման մեծ ճանապարհ է անցել։ Այդ տասնամյակները բազում դժվարություններով հանդերձ եղան պետականաշինության, հայրենակերտումի, գիտության, կրթության, մեր մշակույթի զարգացման, իսպյուրս աշխարհի ազգային կյանքի կազմակերպման առաջընթացի ու վերազարթոնքի տարիներ։ 2018 թվականը, սիրելիներ, դիմավորենք կարևորելով մեր ժողովրդի ձեռքբերումները, դիմավորենք նաև նախանձախնդրությամբ, առավել ու առավել ջանքեր բերելու հանուն մեր հայրենիքի շնացման, հանուն մեր հայրենիքի զորացման, ազգային մեր իղձերի մարմնավորման, որպես Քրիստոսի ավատարիմ ժողովուրդ, որպես պետություն ունեցող ազգ, պատասխանատվությամբ, միմյանց հանդեպ սիրով և Աստծո օրհնությունը հայցելով մեր գործերին, շարունակենք ծառայել պետական, ազգային և հոգևոր մեր կյանքի առաջընթացին։ Տարեմութի այս պահին նորովի է հնչում առաքյալի պատվերը։ Իմաստությամբ վարվեցեք, օգտագործելով ժամանակը։ Մեր կյանքի ժամանակը արժևորենք իրականացնելով մեր հոգու երազները, մեր հայրենիքի փառքի և մեր ժողովրդի երջանկության համար։ Սիրելիներ,
կիսենք միմյանց հետ տարեմուտի ուրախությունը, զորանանք հույսով ու լավատեսությամբ, օգնենք կարոտյալներին, ձեռք մեկնենք միայնակ ու անօգնական մարդկանց, մեր զավակներից բացի խնդություն պարգևենք խնամքի կարոտ երեխաներին, սատար ու զորակից լինենք Հայոց բանակին, թողամուր լինի մեր բանակը, հավատքով ամուր մեր ժողովուրդը, աղոթում ենք աշխարհի խաղաղության համար, խաղաղություն ու բարորություն ենք մաղթում հայրենի մեր երկրին, նոր ձեռքբերումներ հայրենի իշխանություններին և մեր ժողովրդին, ի Հայաստան, Արցախ և Իսփյուռս։ Թո Աստված պարգևատուն ու առատացնող ամեն բարիքների օրհնի մեր երկիրն ու ժողովրդին։ Սուրբ ծննդյան շնորհները հեղելով մեր կյանքին։ Շնորհավոր նոր տարի։Հայաստանի Հանրապետության հարգարժան քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ, 2017 թվականին հրաժեշտ տալուց րոպեներ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ։ Երախտապարտ եմ Հայաստանի զինվորին ու շինականին, մտավորականին ու գործարարին, բոլոր-բոլորին անզնորած աշխատանքի, հայրենասիրության և համբերության համար։ Այն հավատը, որ մենք բոլորս ունենք մեր ժողովրդի և երկրի ապագայի հանդեպ, թող մեզ ուժ տա նաև նոր տարում։ Այս պահին ընտանիքներով հավաքվել ենք տոնական սեղանների շուրջ։ Բոլորս մտովի ամփոփում ենք անցնող տարին, գողություն հայտնում Աստծուն, բարեկամության և հարազատության դրական լիսքերով եկեք դիմավորենք 2018 թվականը։ 2017 թվականը հետևողական աշխատանքի և լուրջ ծրագրերի իրագործման տարի էր։ Լայնածավալ փոփոխությունների տեմպը չի նվազել, ավելին, դրանք ավելի մեծ վճռականությամբ ենք առաջ մղել։ Այն դրական արդյունքները, որ մենք այս տարի ունեցանք, առաջին հերթին ձեր ձեռքբերումներն են։ Եվ դեռ համատեղ շատ անելիքներ ունենք, որպեսզի ամրապնդենք Հայաստանի պետականության և հասարակության հիմքերը։ Մեր հավակնությունները մեծ են, և մենք հետևողական ենք լինելու դրանք իրականացնելիս։ Շարունակելու ենք անշեղորեն պաշտպանել Արցախի իրավունքները և շահերը։ Իշխանությունների աշխատանքը պետք է զգալի և շոշափելի լինի Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու համար։ Պետք է բոլորիս վստահության զգացում հաղորդի։ Մենք հրաշալի երկիր ունենք, և պետք է հպարտ լինենք այսպիսի երկրի քաղաքացի լինելու հանգամանքով։ Սիրելի հայրենակիցներ, 2017 թվականին ընտրեցինք նոր ազգային ժողով։ Քաղաքական մրցապայքարը տեղ էր, սակայն մտնոլորտը կառուցողական էր։ Խուսափեցինք թշնամանքից և հակադիր ճամփարների բաժան-բաժան լինելուց։ Դա ավելի կարևոր է, քան այն, թե ով քանի տոկոս հավաքեց։ Սա ևս մեկ առողջ միտում է, որ նասնող տարուց պետք է տեղափոխենք նոր տարի։ Փոխադարձ հարգանքը, հանդուրժողականությունը և համերաշխությունը այսուհետ պետք է լինեն Հայաստանի քաղաքական կյանքի մշտական ուղեցույցները։ Գալիք տարի ավարտին կհասցնենք կառավարման նոր կարգի անցնելու մեր աշխատանքները։ Ուշագրավ զուգատիվությամբ 2018 թվականին տոնելու ենք Հայաստանի Հանրապետության հիմնադրման 100-երորդ տարեդարձը։ Վստահությամբ կարող ենք պնդել, որ այս հոբելյանին մոտենում ենք ավելի ամուր և կայացած պետական հասարակական կառույցներով։ Միասին Հայաստան ենք վերադարձնելու երկրից հեռացած մեր հարազատներին։ Նրանք գալու են, քանի որ Հայաստան հայրենիքում աշխատելու և իրենց դրսևորելու ավելի մեծ ասպարեզ են տեսնելու։ Մեր աշխատանքի նպատակը մեկն է՝ բացել նոր հորիզոններ և հնարավորություններ, ստեղծել գործնեության լայն դաշտ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու համար։ Սիրելի հայրենակիցներ, 2017 թվականին նոր զարկ ենք տվել
մեր զինված ուժերն ամրապնդելու գործին։ Իրականացվող փոփոխությունների արդյունքում զավակին բանակ ուղարկող ծնողները պետք է վստահ լինեն, որ նա ծառայում է գերազանց կազմակերպվածություն և բացառիկ կարգականություն ունեցող զինված ուժերում։ Մեր զինվորականներին եկեք մաղթենք բարի ծառայություն։ Եկեք նրանց երախտագիտություն հայտնենք մեր անդորը պաշտպանելու համար։ Եվս մեկ տարի է գումարվում Հայաստանի հազարամյակների անցյալին և մեր երիտասարդ անկախ պետականության պատմությանը։ Թող 2018 թվականին շարունակի ամրապնդվել Հայաստան Արցախ Սփյուռք եռամիասնությունը, անառիկ լինեն մեր սահմանները և հյուրընկալ մեր օջախները։ Եկեք միասին բաժակ բարձրացնենք և խաղաղություն մաղթենք մեր Հայաստան աշխարհին, ջերմություն և ամրություն հաղորդենք մեր ընտանիքներին։ Եվ միշտ հիշենք, որ մեր պետության հիմքը ընտանիքն է, թող միշտ սիրո, երջանկության, հոգատարության և փոխմբռնման մթնոլորտի մեզնից յուրաքանչյուրի տանը։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։